Փետրվար 18-ին քամու հետևանքով վնասվել է Ախալքալաքի նախկին 15-րդ զինվորական ավանի Աղմաշենեբելի փողոցի համար 20 շենքի տանիքի մի մասը։ Թիթեղյա տանիք է ընկել և վնասել է նաև շենքի մոտակայքում կայանված մեքենայի ապակին։ Դեպքի վայր են ժամանել ոստիկանությունը, արտակարգ իրավիճակների ծառայությունն ու գազի գրասենյակի աշխատակազմը։ Քաղաքապետարանի տնտեսական զարգացման և գույքի կառավարման ծառայության ղեկավար Մնացական Փամբուխչյանի խոսքով հնարավորություն կա ֆինանսական աջակցություն բնակիչներին։ Ոստիկանության էլ զարադոկի մի մասը սարքած էր, իրենց ուժերով սարքել էին ժողովուրդը, մունիցիպալիտետի բալանսի շենք չէր։ Ժողովուրդը քանի տարի առաջ սարքել էին, քամին վնասել է։ Իրենց ուժերով նորեն սարքեն, բայց մունիցիպալիտետը օգնություն տրամադրել է։ Իրենք համ իրենք իրենց ուժերով սարքեն, 100 եթե սարքել էլի մունիցիպալիտետը իրեն փողերով սարքել, երկար ժամանակ կտևի, ու գնաց ում գա երևի վնասել սահմանները։ Հաշվարկ երթա, մենք ունենք հաստատած քանի կվադրատի միշկան կհասնի բան, այդ մենք կոմիսիա ունենք դրա համար, ստիխիայի կոմիսիան որոշ չափով գումար հատկացնել։